նաև պաշտոնական ինչ պատճառներից հայտարարությունը պաշտոնական չկա, սակայն օրենս Ադրբեջանի նախագահի հասարակական քաղաքական հարցերով օգնականալի Հասանովը նշեց, որ շատ բնական եւ ենթադրելի էր, որ ընդհանրությունները արտահերթ կնշանակեն, քանի որ Ադրբեջանը թևակողում է կարևոր միջոցառումների փուլ, այսին տեղի ունեն Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության 100-ամյակը, նախատեսվում է նաեւ միջազգային միջոցառումներ, ուստի կարծես կոպիտ ասած նրա հիմնական ուղղացը այսպեսին դիլեր, ընտրությունները արանքից հանում ենք, առաջ գնանք սկզբունքով։ Ու նաև ադրբեջանցի ընդդիմադիր լրագրող Խադիջա Իսմայելը մաներ նշել, որ կարծես այս քայլով հերթական անգամ ցույց է տալիս, որ ընդհանրապես ոչ մեկի երկու ներսում հաշվի չի առնում ավտորիտարիզմի խորացման հերթական քայլը, ուղղակի մի օր կարթնանան և կորոշան, որ ընտրությունները տեղ ունենան ապրիլի, և ոչ մեկ դա չի կարող ոչ ներքին, ոչ արտաքին առումով խանգարել դրան, բայց արտակարգ իրավիճակ պետք է լինի, պատերազմական իրավիճակ պետք է լինի, արտահերթ միջոցները պետք է հստակ վաճառաբանություն ունենան, միջտեղ այս բարակային դա բացակայում։ Ու ի վերջո մի հանգամանք էլ կա, հայտնի է, որ Ադրբեջանի ռեալ շարժման առաջնորդը, որ ինտերյերս 2013 թվականին փորձում էր առաջադրվել իր Համալիևի դեմ, գտնվում է բանտում արդեն 5 տարի, կա միջազգային դատարանի որոշում նրան ազատ արձակելու վերաբերյալ, որը Ալիևը չի իրագործում, և կա սպառնալիք, որ միգուցե դա ազդի Եվրոպայի խորհրդից Ադրբեջանի անդամակցությունը դրվի Եվրոպայի խորհրդուն Ադրբեջանի անդամակցությունը դրվի հարցականի տակ, ու միգուցե միջազգային հնարավոր ճնշումներից խուսափելու համար Ալիևը փորձել առաջ ընտրությունները արտահերթ նշանակել ապրիլի, որովհետև մարտին տեղի ունենան նկարահանված ընտրությունները Ռուսաստանում, Պուտինի ընտրվելու հետ կապված, այսինքն արևմուտքի այդ ուշադրության կենտրոնում կհայտնվի Ռուսաստանը, և որպեսզի մեկ անգամ ևս իր չփրեջ ցևերի ուշադրությունը հոկտեմբերին, այդ ժամանակահատվածում Ալիևը փորձում է ևս ապահովել իր վերընտրվելը 4-րդ անգամ։ Ու ուղղակի անդրադառնալ նաև Ղարաբաղ-Արցախյան հակամարտության համատեքստում, ինչ ուղերձներում էսիջներ են հնչում, հենց 3 համանախագահները այցելեցին Ադրբեջան, և դրանից հետո Ադրբեջանի ապկորս նախարարության ամլող խոսնակը հանդես եկա հայտարարությամբ, որ որոշում կա ակտիվացնել բանակցությունները, ինտենսիվորեն շարունակել Հայաստանում և Ադրբեջան նախագահական ընտրություններից հետո, կարծես հստակ զուգահեռելով այս երկու իրադարձությունները։ Այդուհանդերձ հենց այսօր հայտնի դարձավ սահմանային միջադեպի մասին, որի հետևանքով ցավոք զոհվում են, և դա ցույց է տալիս, որ անգամ այն ժամանակահատվածում իր համանախագահները տարածաշրջանում են և խաղաղության կոչեր են անում, խաղաղության բանակցություններ են փորձում կարգավորել, Ադրբեջանը չի հրաժարվում սադրիչ գործողություններից և խնդիրներ ստեղծելու սահմանին, ում ըստ էության կա նաև բանակցությունների ուղղակի ոգուն համապատասխան, այս տարվա հունվարին, երբ տեղի ունեցավ ապկորս նախարարների հանդիպումը Կրակովում, համաձայնություն է ձեռք բերվել ԵԱՀԿ դիտորդների թվի ավելացնելու վերաբերյալ, ուղղակի միգուցե այս նախընտրական գործընթացի մեջ մտնելով Ադրբեջանը փորձում է ուղղակի, այսպես ասած, հետաձգել այդ պրոցեսը, ուղղակի բացատրելով, որ ես գտնվում եմ նախընտրական փուլում և այժմ չեմ կարող ինտենսիվորեն մտնել իրականացնել ստանձնած խոստումներս։ Ու իհարկե կա անցած տարվա հանդիպումների արդյունքում անվտանգության մեխանիզմների ներդրման հարցը, այսինքն կարևոր կոմպոնենտներ, որոնք առարկայական դեր կխաղան կողմերի միջև փոքրիկ փոխվստահության մեխանիզմների մշակման առումով, որը նպաստի բանակցային գործընթացին։